Երկու խոսք նաև այս նկարի մասին, որ կոչվում է ձորակ։ Քիչ առաջ նշեցի, որ կյանքի վերջին գծանկարներ, կարծեք երազով ավարտվում է իր կյանքը և երազով սկսվում է։ Ահա սկսվող այդ երազի պատկերներից մեկը այս ձորակ նկարն է, որը ջրաներկով է նկարված և 1901 թվականին, ուրեմն առաջին անգամ, երբ իր եղբայրը Հովհաննեսը նրան գումար է ուղարկում, փոխանակ մտածելու, որ վազի Իտալիա, վարզի Հունաստան, աղբյուրներ արվեստի տեսնելու, նա իր համար աղբյուրը պատկերացնում էր իր երկիրը, որի մասին հեքիաթները լսել իր ծնողներից։ Եվ այդ գումարով նա գալիս է Հայաստան, տեսնում է Անին, տեսնում է Արարատը, տեսնում է Սևանը, և գրեթե ոտքով է պտտվում հայրենի երկրում, և ահա իր համար գտնում է այն հողը, որի վրա ինքը պիտի բարձրանա որպես նկարիչ։ Ձորակը, ինչպես տեսնում եք, բացված ձորակի մեջ նորից ձորեր հիշեցնող ուրեմն փոսեր կան, և կանաչությունը և հողի գույնը յուրօրինակ ուրեմն ներդաշնակություն են կազմել։ Իսկ հերբու բլրի վրա կետեր կան, որոնք հիշեցնում են ծաղկող ծառեր։ Ուրեմն հողն է, հողը որպես կյանքի աղբյուր։ Ահա այս նկարի բովանդակությունը։ Նման գործերը դարձել են հիմք, որտեղ եթե սա զգում ենք, որ սա, այո, նստած տեսարանը ուրեմն իրականությունից է նկարել, որոնք հետո օգտագործել է ավելի երևակայական նկարներ ստեղծելու համար։ Ուրեմն մտածելով, որ իր ստեղծագործության առաջին շրջանում այսպիսի գործերը հիմք են հանդիսացել նրա հեքիաթներ և երազներ ստեղծագործական 1904-ից մինչև 1908-ը ընկած շրջանի բոլոր գործերի համար, ուրեմն այսօր մոտենում է մեզ ասելու, թե որքան կարևոր տեղ ունի նման աշխատանքը Սարյանի արվեստում։ Եվ եթե նման ցուցասրահում այսպիսի, ինչպիսի ներկայացրեցի Սարյանի կամ Գայանե Խաչատուրյանի գործերն են, ապա ինքնստինքյան հասկանալի է, որ մեր մոտ ցկտում կա դեպի լավը, դեպի որակյալը, գործեր, որոնք կարող են թանգարանների զարդ դառնալ։